քրթության մշակույթի ոլորտում նոր հետևանքի դեմ պայքարելու, վենել թեական, որովհետև եթե դատավորն է որոշելու, ով ինչ գործողություն արեց, ասենք պատգամավորը խոսող այդ մասին, թե կոնկրետ ֆիզիկական գործողություն անողը, չգիտենք ո՞րն է ճիշտը։ Ես մի քանի դուք ավելի շատ ոնց որ տարբեր բնդումներ արեցի, քան ավելի շատ հարցեր, ես անդրադառնամ, հա։ Առաջինը տրամագծորեն հակառակնա ձեր ասացի, որ պայքարը հետևանքի ոչ թե պատճառի դեմ է, պայքարը հենց պատճառի դեմ է, որտեղ քրեական ենթամշակույթը ինքն պարար թողնա, որի վրա ծնվում է եւ որի արկայության պարագայում չի կարա դրան չհետևի տարբեր հանցագործություններ, որին պետությունը միշտ գտնվելու արձագանքողի դերում, եւ այդ պարագայում հենց քրեական ենթամշակույթի դեմ պայքարը ինքը հենց պաճառի սկզբնաղբյուրի այդ քրեացին տարերը ծնող երևույթի դեմ պայքարը։ Երկրորդը, երբ որ դուք ասում եք կրթության մասով, ես ձեզ հետ համաձայն եմ, եւ մի այսպիսի երևույթ կա, երեք նաեւ մեր գործընկերներից մեկը ասեց, միայն այս օրենքով չեք կարող լուծել խնդիրը։ Երբ որ մի պատգամավոր կամ դուք հիմա ասում եք, որ միայն այս օրենքով չեք կարող լուծել խնդիրը, տպավորություն է ստեղծում, թե մինչև ձեր ասել ինչ որ մեկը պնդել էր, որ մենակ այս օրենքով է պատրաստում այս խնդիրը լուծին, մինչդեռ այդ նման պնդում չի եղել, եւ ես ձեր հետ համաձայն եմ, անգամ կարող եմ համաձայնվել նրանում, որ կրթական էլեմենտի կարևորությունը այս խնդրի լուծման տեսանկյունից կարող է շատ ավելի բարձր է, քան երևույթը քրեականացնելու եւ այս օրենքը ունենալու։ Ասածս այն է, որ ոչ մեկ հավակնություն չի ել ունեցել, որ մենք հիմա կընդունենք մի հատ օրենք եւ այդ երևույթը իսպար կվելանա։ Նաեւ ուզում եմ մի երևույթի վրա էլ ուշադրություն դարձնեմ, երեկ իմ գործընկեր Տիգրան Ուրիխանյանը, երբ որ խոսում էր ամբյոնից, մի հատ շատ կարևոր արձանագրում արեց, ասաց, մենք կարևոր է, որ երբ որ խոսում ենք քրեական ենթամշակույթի արատավոր լինելու եւ դրա հնարավոր հետևանքների մասին, չմոռանանք, որ այնպես չստացվի, որ մեղավորը միայն այդ մշակույթի կրողներն են այդ երևույթի պատասխանատուները, եւ մոռանանք պետության էլեմենտը, որովհետեւ բոլորիս համար ինստումա աքսիոմատիկ է, որ եթե պետությունը չլինի թույլ, եթե պետությունը չլինի այս երևույթի նկատմամբ հանդուրժող, եթե ել չասեմ ավելին, որ պետությունը խրախուսի այդ երևույթից, դուք բազմիցս մենք նյութեր նախկինում տեսել ենք, ոչ դուք եք երեք Հայաստանում հայտնվել, ոչ ես, բոլորս գիտենք, չէ՞, որ տարբեր պետական իշխանության գտնվող անձինք հաճախ հանդիպում էին ընդհանուր խնջույքների ժամանակ, այդ վիդեոները բոլորս հիշում ենք, չէ՞, որ կային քրեական աշխարհի հեղինակությունների հետ, որ բոլորը գիտեն, որ նրանք այդպիսի կարգավիճակ ունեն, եւ երբ որ պետությունը թույլ է եւ նման վարկագիծը դրսեւորում էս հարցում, պետք չի զարմանալ, որ նման երևույթներ կարող են առաջ գալ։ Առհասարակ եթե ավելի խորը գնամ, եկեք մի հատ հասկանանք, սա որտեղից առհասարակ եկավ։ Երբ որ մարդը իր խնդիրների լուծումը, արդարությունը, արդարադատությունը չի տեսնում պետական ինստիտուտների մեջ, ինքը այսպես թե այնպես փնտրելու է եւ ալտերնատիվ այդ խնդիր լուծող ինստիտուտներ ծնվելու են, այսինքն հետևանքը դա այս առումով պետության թուլության, պետական ինստիտուտների կայացած չլինելու։ Բայց անգամ եթե ընդունենք, որ ինչ-որ ժամանակ դա եղել է ակտուալ, մենք ասում ենք, այլևս դա ակտուալ չի, այլևս պետություն պետության մեջ մենք չենք ունենալու, եւ մարդու խնդիրները լուծելու է պետությունը իդեմս իր ինստիտուտների, եւ պետությունը այդ լեգիտիմությունը ունի այդ մարդկանց խնդիրները լուծելու, որտեղ ձևավորվել է հենց այդ մարդկանց կողմից։ Շատ փակ շղթա է այս առումով։ Իմ դիտարկումները ձեր ասածների նկատմամբ, եթե Չէ, շատ կոնկրետ օրենքա, շատ կոնկրետ արարքներ քրեականացնող, բայց ես ընդհանրապես, եթե կարճ եզրափակեմ իմ ասածը, ասում եք կրթական էլեմենտա կարևոր եւ համապարփակ, համաձայն եմ ավելի մանրամասն գաղագործընկերս կրթության մասով ասի, համաձայն եմ, ոչ մեկ հակառակն էլ չի պնդել, եկեք եթե մենք էստեղ չունենք հակադրում եւ չունենք պոլեմիկա այս հարցով, եկեք արեստական չստեղծենք, որտեւ իրական պոլեմիկա շատ ունենք եւ եկեք ավելի լավ դա քննարկենք։ Ես Բանկերսան, իրոք չգիտեք դուք, օրինակ Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանը, եթե անուն ազգանունով ուզում եք, եւ եթե տենց անհրաժեշտություն կա, որ դրա մասին հատուկ նշվի, առնվազն մի տեսանյութը ես եմ հիշում, եթե դուք իրոք չգիտեք, ես կարծում եմ, որ դուք գիտեք, բայց առնվազն թե դուք էլ չգիտեք, ձեր աչքից վրիպել է ձեր լրագրող մյուս գործընկերները, հաստատ այսքանից գոնե մեծամասնության աչքից չի վրիպել, իրենց որ հարցնեք, իրենք ձեզ այդ տեսանյութերը ցույց կտան։ Ես ընդամենը մի լրացում ունեմ այս հարցի վերաբերյալ։
Ես ձեր հարցի վերաբերյալ մեկ լրացում ունեմ, դուք հերոստայեթերի մասին կարծես թե խոսեցիք, չէ՞, նաև, այո, համալիր գործողություններ պետք է իրականացվեն, կոնկրետ 3 մենք քննարկել ենք քրեական օրենսգրքում եւ քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին հարցը, բայց նաև այստեղ ընդհանուր մտնոլորտը մեր երկրում պետք է փոխվի եւ դրա փոփոխության լավագույն միջոցը այն քաղաքական խոսքն է, որը այսօր հնչում է կառավարող ուժից, մեր նախընտրական ծրագրում ֆիքսված է, որ օրենքները պետք է դառնան մեր հասարակական հարաբերությունները կարգավորող նոր ավանդույթները, այսինքն նաև պետք է հանրային փախարակում ընթանա եւ մերժում նման ալտերնատիվ կարգերով խնդիրների լուծման, որքան էլ դա դրան գուցե անցյալում ակտուալ են եղել, դրանից երբեք իրավական չեն դարձել, եւ նաեւ մարդու իրավունքների ռազմավարության մեջ այժմ, որը շրջանառության մեջ է գտնվում, հաստատման փուլ էլ կգա, ֆիքսված է, որ կմշակվեն չափորոշիչներ, ըստ որի հերուստայեթերում բռնություն քարոզող նյութերի համար ժամեր կսահմանեն կամ առանձնահատկիչպես որակենք, հա, որ այդ նյութը բռնության հետ կապ ունի, բայց այստեղ մի խնդիր էլ կա, որ ինչ որ ենթամշակույթի մասին գեղարվեստական նյութ նկարահանելը դեռևս չի մտնում այս քրեական օրենսգրքի հոդվածի մեջ, բնականաբար սպանության մասին ֆիլմ կարող է լինել, դա դեռ չի նշանակում, որ այդ ֆիլմը քրեական օրենսգրքի հոդվածի տակ է ընկնում, պարզապես իհարկե մենք կարող ենք որպես հանրություն կանոնակարգել, թե ինչ չափանիշներով ենք ֆիլմ այդպեսին որակում եւ ինչ ժամերի օրինակ դա կարող է եթեր գնալ։ Շնորհակալ եմ։ Ես կարճ դիտարկում անեմ, քանի որ կրթության առնչվեց գործընկերս արդեն նշեց մեդիայի կարևոր դերը, հեռուստաընկերությունների շատ կարևոր դերը այդ մշակույթի արմատախիլ անելու գործում, բայց դուք բոլոր ներկայացնում եք 4-րդ իշխանությունը եւ լավ գիտեք, որ հաղորդումներն են ամենաշատը դիտվում, այսինքն դա ցույց է տալիս նաեւ մեր հասարակության մյուս կողմը, հա, եւ միայն ես բնականաբար հակված եմ այն մտքին, որ իշխանությունը գործող ուժ օրենքներով տարբեր մշակութային ծրագրերով պետք է հնարավորինս դա մեծացնի, բայց նաեւ TV-ները պնդում են, որ դա է իրենց գումարբերում, դրա վրա են հիմնական գովազդատունները դնում այդպիսի հաղորդումների վրա, դա կամաց-կամաց փոխվելու, դա մշակութային փոփոխության խնդիր է։ Վերջին տարիներին, եթե նայեք, այսինքն համեմատեք օրինակ մեծ միջոցառումների ժամանակ անկախության տոնը կամ Գյումրիում, որ նշվեց, այլ տոների ժամանակ ինչպիսի երաշխիքներ է հնչում հանրային վայրերում, և համեմատեք մի 5 տարի առաջ ինչպիսի երաշխիքներ հնչում հանրային վայրերում, այս կտեսնեք հստակ տարբերությունը։ Այս քայլերը թվում են թե փոքր են իրանք, բայց դրանք ճաշակ ձևավորող քայլեր են, և կամաց-կամաց այդ ճաշակը պետք է ձևավորվի, այսինքն մեզ պետք է մշակութային փոփոխություն, մինչև իսկ այդ փոփոխությունը հնարավոր է կրթական համակարգով, մամուլով, մնացած բոլոր գործիքների կիրառմամբ։ Մեր դպրոցում մենք խոսում ենք հայոց լեզվի մասին, բայց մի հատ նայեք, դուք շատ լավ գիտեք, երիտասարդները ինչպես են իրար հետ խոսում, ինչ լեզվով են իրար հետ շփվում, հա, եւ այստեղ է գալիս խնդիրը, այսինքն լեզվական մակարդակում, խոսքի մակարդակում մենք ունենք խնդիրներ, սա թե դպրոցի խնդիրն է, թե բուհի խնդիրն է, թե մնացածի խնդիրն է, դեռ ավելին ուսուցիչները, դասախոսները եւս այդ լեզվով են խոսում, այսինքն կոմպլեքս հարցերի լուծում կա այստեղ եւ որոշակի ժամանակատար process է սա կարծում։ Ես էլ մի բան հավելեմ, եւ ընդհանուր առմամբ այս մշակույթի փոփոխությունը եւ որը պետք է ձևավորվի, եւ մեր ապագա սերունդը պետք է ընկալի, որ հեղինակությունը դա այն քաղաքացին է, ով ստեղծագործում է, ով աշխատում է իր վրա, ով ազնիվ է, ով արժանապատիվ է, դա է հեղինակություն, այսինքն փոխել հերոսի կերպարը, որը որ շատ սխալ ձևով ներարկվում է այսօր երիտասարդ ցերենդի մոտ, հա, ձևավորվում է այլ հերոսի կերպար։ Կներեք, բայց որոշ ժամանակ առաջ հենց ձեր գործընկեր Սասուն Միքայելյանն էր ստորագրահավաք սկսել միջնորդում քրեական հեղինակություններից մեկի, հա, երաշխավորության համար, խոսքը անուն հասկանու այս բանի չեմ, ես է նորատուսցի ալիկի մասին է, Գեղարքունիքի մարզից հայտնի, սա ինչպես կմեկնաբանեք։ Ոչ վաղանցալում մեր գործընկեր Սիսակ Գաբրիելյանը հանդես է եկել երաշխավորության պարոն Բաբայանի կալանքի խափանման միջոցը փոխելու, դա չի նշանակում, որ պարոն Գաբրիելյանը դրական է վերաբերվում պարոն Բաբայանի կողմից կատարված կամ ենթադրաբար կատարված առարկների վերաբերյալ, ցածը չորից պետք է տարբերել, ցանկացած մարդ, ով որ քրեական մի վարկյան էլի մի վարկյան չէ, բացատրում եմ,
Չէ, որ դուք թողեք ես ավարտեմ, այդ ժամը գնահատեք տարբերը, ես կհասկանամ, որ գոնե մինչև վերջ լսեցիք, էլի թողեք ավարտեմ, շնորհակալություն։ Երևույթը հետևյալն է. Ես չեմ հասում, որ պարոն Բաբայանը քրեական հեղինակություն է կամ այդ առումով չեմ համեմատում։ Խոսքը այլ բանի մասին է։ Ցանկացած անձ ինքը քրեական հեղինակություն է կատարել հանցագործություն, թե չի կատարել, քաղաքացի է, ում ազատությունը պետք է սահմանափակվի բացառապես օրենքով նախատեսված դեպքերում եւ նման անհրաժեշտությունը, երբ որ արկա է հենց պայմանավորված օրենքի չափանիշներով։ Հիմա, եթե պարոն Միքայելյանը գտել է, որ իր անձնական ստորագրահավաք չի, անձնական երաշխավորության մասին է խոսքը գնում, ստորագրահավաքի առումով էլ էլի մի քիչ ճշգրիտ լինենք, եթե ինքը գտել է, որ անգամ քրեական հեղինակություն լինող անձի ազատազրկման հիմքեր չկան եւ քննության ուրեմն նպատակներից չի բխում, որ կոնկրետ անձը պետք է գտնվի ազատության մեջ եւ երաշխավորագիր է ներկայացել, ճիշտ ավելի լավ կլինի դուք պարոն Միքայելյանին հասցնեք այն երևույթների հետ կապված, որը ինքն է ձեռնարկել, ոչ թե որովհետեւ ես պատասխանատու չեմ, այլ որովհետեւ ինքը ավելի լավ է տիրապետում, բայց սա պետք չի երբեք դիտարկել, որ ինքը ուրեմն խրախուսում այն երևույթը, վաղը կարող է որովհետեւ անձը մեղադրվի խարդախության մեջ, օրինակ, ես շատ վստահ լինեմ, որ այդ անձը չի թաքնվի քննությունից, ներկայացնեմ անձնական երաշխավորություն, դուք դրանից չեք կարող բխեցնել, որ ես կողմ եմ խարդախություններին կամ առհասարակ արդարացնում եմ այդ երևույթը։ Պետք չի սահմանները ջնջել եւ բանանել։ Թացը չորից պետք է մենք տարբերենք։ Երևույթը, երբ որ անձը ներկայացնում է երաշխավորություն, չի նշանակում, որ ինքը կողմ է կամ արդարացնում է այն արարքները, որոնք մեղսագրվում են կոնկրետ անձին, որի վերաբերյալ ինքը ներկայացնում է երաշխավորություն։ Պատինների քվեարկությունները, քրեական ենթամշակույթ կրող անձանց և խմբավորումների մասին, ձեզ ինչ են ասում, որ նրանք ընդդիմադիր պատգամավորները չեն ուզում այսպես ասած այդ ճշտով տղերքի, այսպես այդ, չգիտեմ, հարցդուցողների հետ թարսվել, թե իսկապես օրենքում կա իրավական բաց և դա կարող է իսկապես ծառայեցվել որպես մահակ անմեղ մարդկանց բանտերը լցնելու համար, ոնց որ իրենք ասում են։ Գիտեք, ես առհասարակ չեմ կարող որակում տալ մի ամբողջ խմբակցության, որը ներառում է առանձին պատգամավորների, թե ես հեռու եմ այն մտքից, որ որևէ խմբակցության, որևէ պատգամավորներ բոլորը կարող են մի տրամաբանությամբ մի օրենքին դեմ կամ կողք քվեարկել, հա, որովհետև ամեն մեկը իր որոշակի համոզմունքները եւ պատկերացումները ունի։ Ձեռնպահ քվեարկությունը գնահատում եմ, որ եթե իրոք խնդիր են կոնցեպտին կողմը խմբակցությունը, բայց տեսնում ա խնդիրներ, մինչև այդ խնդիրները չշտկվեն, այդ մասով ձեռնպահ քվեարկությունը ես հասկանում եմ, այն պարագայում, երբ որ հայտարարվում է, որ կոնցեպտին մենք կողմ ենք, սակայն կա շտկումների անհրաժեշտություն, որի վերաբերյալ չի ներկայացվել առաջարկներ, եւ այդ պարագայում քվեարկվում է դեմ, իմ կարծիքով այդքան էլ դրամաբանական չի, բայց առանձին պատգամավորների կլինեն դրանք ընդդիմության ներկայացիչներ, թե իշխանության ներկայացիչներ, լավ կլինի իրաց խմբակցության մասով, իրաց քվեարկությունների մասով իրենք մեկնաբանեն եւ առհասարակ պատգամավորը համանդրությամբ իր քվեարկություն իրականացնելուց առաջնորդվում է իր խղճով եւ համոզմունքներով եւ գնահատական տալը, թե ինչու ով ոնց քվեարկեց, իմ կարծիքը ես ասեցի, բայց ավելի խորը գնալ կարծում եմ, որ լավ պրակտիկա չի, որ մի պատգամավորը շատ խորանա, թե այլ պատգամավորը ինչի քվեարկեց։ Դրամաբանությունը իմ համար անհասկանալի է, բայց ձեր հարցի հասցեատերը համապատասխանաբար ձեռնպահ եւ դեմ քվեարկած մեր գործընկերներն են։ Ես մի քիչ ավելի սուր կգտնվեմ։ Ես կարծում եմ Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները, ովքեր կոնցեպտուալ կողմ են, խնդիրը կիսում են, տեսնում են, բայց ձեռնպահ են քվեարկում, ինձ համար անհասկանալի է։ Կարելի է կողմ քվեարկել եւ առաջարկներ ներկայացնել, մինչեւ երկրորդ ընթերցում, եթե առաջարկները չընդունվեն, էլի դեմ քվեարկել, իսկ այս կողմ քվեարկությունը կլիներ հզոր ազդականությունը, որ իրենք դեմ են երևույթի։ Հիմա կխոսենք մինչեւ երկրորդ ընթերցում եւ դիրքորոշում կհայտնեն, իսկ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից ես լսել եմ մի որոշակյության հարցել եմ բարձրացրել, չեմ կիսում եւ մեկ այլ բնդում, որ պետք է պատժելի լինի հստակ արարքը։ Հիմա հարց. քրեակատարողական հիմնարկներում կամ բանակում մոլախաղերի համար գումար հավաքելը հստակ արարք է, թե հստակ արարք չէ։ Պատժելի կարող է լինել, թե չպետք է պատժելի լինի։ Ես մի լրացում եմ կատարեմ, տեսեք, իրականում լավ
Okay.